Հայաստանի պաշտպանության նախարարության պատվիրակությունը ՊՆ գլխավոր քարտուղար Համլետ Բատիկյանի գլխավորությամբ հունիսի 16-ից 17 Վիեննայում մասնակցել է Վասենարյան համաձայնագրի տեխնիկական ընդլայնված ճեպազրույցին, որը վերաբերում էր ռազմական նշանակության արտադրանքի վերահսկման ու ցանկերի թարմացման գործընթացին։ Հայաստանի պատվիրակությունն առանձին հանդիպումներ է ունեցել Վանեսարյան համաձայնագրի նախագահող երկրի Ճապոնիայի դեսպանի եւ Վանեսարյան համաձայնագրի քարտուղարության ղեկավար ու դեսպան Գյորգի Մոլնարիի հետ։ Վասենարյան համաձայնագրի շրջանակում գործակցությանն ու դրա ընդլայնման հնարավորություններին առնչվող հարցեր։ Պատվիրակությունն ունեցել է նաեւ առանձին հանդիպումներ Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի գործընկերների հետ, քննարկվել են ռազմական նշանակության արտադրանքի վերահսկման ոլորտում գործակցությանը վերաբերող հարցեր։ Իրանում տեղի ունեցող ռազմական գործողությունները սպառնալիք են ամբողջ տարածաշրջանի կայունության համար, այս մասին հայտարարել է Ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանն, անդրադառնալով Իրանի եւ Իսրայելի միջև լարվածությանը։ Երբ հարևան երկրում ռազմական գործողություններ են, դա ինքնին արդեն սպառնալիք է տարածաշրջանային կայունությանը եւ դրանից բխող տարբեր սցենարներ կարող են լինել։ Ես չեմ խոսելու այդ սցենարներից, որովհետեւ իմաստ չունի սպեկուլացիաներ անել, բայց կառավարությունը պատրաստ է տարբեր սցենարների, նշել է Ռուբինյանը։ Չափազանց մտահոգիչ եւ դատապարտելի է Իսրայելի հարձակումը Իրանի վրա եւ այն իրավիճակը, որն ընթանում է ցավոք սրտի դադար չի առնում, սա շատ մտահոգիչ է ընդհանրապես տարածաշրջանային անվտանգության տեսանկյունից։ Այս մասին էլ խորհրդարանում հայտարարել է ԱԺ արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ ՔՊ խմբակցության падգամավոր Սարգիս Խանդանյանն, անդրադառնալով Իսրայել-Իրան հակամարտությանը։ Ինչ վերաբերում է Հայաստանի արձագանքին, նա նշել է, տեղյակ է, որ կառավարությունը եւ անվտանգության խորհուրդը տարբեր ձևաչափերով քննարկումներ անցկացնում են օպերատիվ հետևելով իրավիճակին։ Հնդկաստանը Իրանից իր 110 քաղաքացիների է տարհանել Հայաստանի տարածքով, այս մասին հայտնել է արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Անի Բադալյանը։ Հնդկական լրատվամիջոցներն ավելի վաղ գրել էին, որ Հնդկաստանի իշխանությունները պլանավորում են երկրի քաղաքացիներին տարհանել Իրանից պայմանավորված Իրանի եւ Իսրայելի միջև սրվող հակամարտությամբ։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանն ընդունել է Արժույթի միջազգային հիմնադրամի հայաստանյան առաքելության նորանշանակ ղեկավար Ալեքսանդր Թիմանի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները մանրամասն անդրադարձ են կատարել Հայաստանի մակրոտնտեսական քաղաքականությանը եւ տնտեսական վերջին զարգացումներին վերաբերող հարցերի լայն շրջանակին։ Հատուկ ուշադրություն է դարձվել առաջիկա տարիներին կառավարության ծախսային առաջնահերթություններին, այդ թվում կրթության, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց բնակարանային ապահովության եւ սոցիալ-տնտեսական ներառման եւ մի շարք այլ ուղղություններով։ Պետք հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի շրջանակում բացահայտել է շուրջ 1.5 միլիարդ դրամի ստվերային շրջանառություն։ Դավթաշեն վարչական շրջանում գործող պարենային եւ ոչ պարենային ապրանքների առևտրով զբաղվող ընկերությունը վաճառված ապրանքների դիմաց վերցրել է կանխիկ գումար եւ չի տրամադրել ՀԴՄ կտրոն։ Փոխարենը տրամադրել է միայն ներքին հաշվառման փաստաթուղթ։ Արդյունքում խուսափում է առանձնապես խոշոր չափի հարկեր վճարելուց։ Փաստական տվյալների հիմքով կատարվել է պատճառված վնասի նախնական հաշվարկ, ըստ որի պետությանը պատճառվել է շուրջ 430 միլիոն դրամի վնաս, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հունիսի 16-ին ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության ստորաբաժանումները շարունակել են ապարանի տարածաշրջանում նախորդին հունիսի 15-ին գրանցված ուժեղ քամու հետևանքների վերացման աշխատանքները։ Վթարավերականգնողական եւ տեխնիկական աշխատանքներին մասնակցել է 205 փրկարարական ծառայող։ Աշխատանքներն իրականացվել են ինտենսիվ ռեժիմով Ապարան քաղաքում եւ Լուսագյուղ բնակավայրում։ Ապարանում ուժեղ քամու հետևանքով վնասվել է շուրջ 140 բնակելի տուն եւ ավտոտնակ, 20 խանութ, 20 բազմաբնակարան շենք եւ 17 կազմակերպություններ տանիքներ, 34 տրանսպորտային միջոց, մոտ 200 ծառ, 60 էլեկտրական սյուն, 50 փողոցային լուսավորության սյուն եւ 15 արևային կայան։ Իրանը Իսրայելի վրա հարվածի ժամանակ օգտագործել է նորագույն հրթիռ, որն իսրայելական բանակը չի կարողացել հայտնաբերել մինչև թիրախին հասնելը, հայտարարել է Իսլամական Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Սիոնիստական ռեժիմի վրա զինված ուժերի այսօրվա հարձակման ժամանակ կիրառվել է նոր հրթիռ։ Թասնիմ գործակալությունը մեջբերել է պաշտպանության նախարարության հայտարարությունը։ Իրանի գերագույն առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին կարող է նույն ճակատագրին արժանանալ, ինչ Իրաքի հանգուցյալ բռնապետ Սադամ Հուսեյնը զգուշացրել է Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացը։ Ես զգուշացնում եմ իրանցի բռնապետին չշարունակել ռազմական հանցագործություններ կատարել եւ հրթիռներ չարձակել Իսրայելի քաղաքացիների վրա, ասել է Կացը։ Նա պետք է հիշի, թե ինչ ճակատագիր ունեցավ Իրանի հարևան երկրում մի բռնապետ, որն ընտրեց Իսրայել պետության դեմ ուղին, հավելել է Կացը։
Իրանի զինված ուժերի կողմից Իսրայելի տարածքում իրականացված հրթիռային հարվածները լիովին կաթվածահար են արել Թել Ավիվը, մարդիկ իրենց ժամանակի մեծ մասն անցկացնում են ռմբապաստարաններում։ Օտարերկրյա դիվանագետները, դեսպանատների աշխատակիցները եւ Իսրայելի քաղաքացիները ներկայում ցամաքային ճանապարհով լքում են երկիրը, հատելով Հորդանանի հետ սահմանը, նաեւ միջերկրական ծովով մեկնում են դեպի Կիպրոս։ Նշվում է, որ հրթիռային հարվածները հանգեցրել են էլեկտրաէներգիայի եւ վառելիքի մատակարարման խափանումների։ Իսրայելի պաշտպանության բանակը չեզոքացրել է Իրանի զինված ուժերի կենտրոնական շտաբի պետ երկրի բարձրագույն ռազմական հրամանատարին։ Իսրայելի պաշտպանության բանակի հետախուզության վարչության ստացած ճշգրիտ հետախուզական տվյալների հիման վրա եւ օգտվելով ընձեռնված հնարավորությունից Իսրայելի պաշտպանության բանակը հարվածել է Թեհրանի սրտում գտնվող հրամանատարական կենտրոնին եւ վերացրել Ալի Շադմանին, ամենաբարձրաստիճան ռազմական հրամանատարին եւ Իրանի գերագույն առաջնորդ Ալի Խամենեյին ամենամոտ անձին, ասված է Ցահալի հայտարարության մեջ։